Անկեղծ ասած, այո, երեկվա դեպքը Մոսկվայում տեղի ունեցած, երբ որ սկզբում ձերբակալեցին, հետո արդեն Բաքվին հանձնեցին հայտնի հանցագործին, ով 2020 թվականի ընթացքում դաժանաբար սպանել էր հայ ծերունուն, և այդ ընթացքում նաև հայկական կողմի լռությունը բնականաբար շատ բաների մասին էր խոսում, և ես մինչև որոշակի հայտարարություններ անելը, մինչև որոշակի օրեն խոսելը Տաթախազի և առհասարակ Հայաստանի իշխանությունների կողմից վարվող թուրքական, այսպես, քաղաքականության, թուրքասիեր քաղաքականության մասին ես որոշեցի այդ նամակ ուղարկել, և ինչպես եվ դուք շատ արդար ձևով նշեցիք, բնականաբար չեմ էլ ակնկալում և սպասում որոշակի պատասխան։ Ուղղակի փաստենք երևույթը ինչ էր տեղի ունեցել։ 2020 թվականի սեպտեմբերի 29-ին հայկական կողմը Զելյանի համար հայտնի այդ PR-վելու շրջաններ էր, բոլորս շատ լավ հիշում ենք են տակտիկական մարտահրավերների և հաղթելու ենք շրջանակներում մեզ պարտություն տանելու, այդ շրջանակներում քրեական գործեր հարուցվել, երևի դրա մասին նաև մոռացել էին, այսինքն հարուցելուց և հետախուզում հայտարարելուց հետո երևի դրա մասին նաև մոռացել էին, ու երեք պատահաբար ռուս իրավապանները իրենց համար ոչ այնքան հաճելի անակնկալ են մատուցում, օդանավակայանում ձերբակալում են Զելյանիին, և գիտեք, այնտեղ կար որոշակի, այսպես ասած, պրոցեդուրաներ, բնականաբար նրանց ձերբակալելուց հետո պետք է որոշակի ընթացք պահեին, դիմեին հայկական կողմին, և ասենք մի քանի օր հայկական կողմից արձագանք չստանալուց և այլն, նոր պետք է բաց թողնեին, բայց մենք տեսանք, որ շատ արագ բաց թողեցին, և սա միանշանակ չէր կարող լինել առանց Նիկոլ Փաշինյանի և հայկական իրավապանների համաձայնությամբ, որովհետև տեսեք, եթե իրականում ռուսները որոշել էին ձերբակալել և հանձնել Բաքվին կամ բաց թողնել, որ գնար Բաքու, իրենք տակ կանեին շատ աղմուկ և առհասարակ չէին էլ ձերբակալի, բայց մենք տեսանք, որ ձերբակալվելուց բացի նաև դիդավորյալ մամուլի մեջ գնաց արտահոսք, այսինքն այս դեպքում ռուսները երևի թե ակնկալիք ունեին, որ հայկական հասարակությունը որոշակի ճնշում կգործադրի, և այդ ճնշման արդյունքում սրանք որոշվե գործողություն կանեն, և շատ արագ առանց որևէ մեկի գործողությունների նորից հանձնում են, և սա մեզ հիմք է տալիս կարծելու, որ ուղղակի Հայաստանից են ամենայն հավանականությամբ խնդրել, որ հնարավորինս արագ հանձնեն, քանի դեռ Ալիևը չի հասցրել պարգանալ Նիկոլ Փաշինյանի վրա, և հետևաբար իհարկե սա առաջի դեպքը չէ, մենք նաև ունեցանք Սյունիքում դիվերսանտների դեպքը, որտեղ զոհ գնաց Զանգեզուրի պղնձամոլի պտենական կոմբինատի պահնորդը, և տեսանք, թե ինչպես նրան ուղղակի հանեցին և հանձնեցին Բաքվին, սա հերթական անգամ մեզ առիթ է տալիս փաստելու, որ հայ մարդու այրունը, հայ մարդու իրավունքները բացարձակապես Փաշինյանական իշխանության համար արժեք չեն ներկայացնում, և սա չափազանց կրկին վատ նախադեպ է, որ հետագայում նույնպես ադրբեջանցիները շատ ազատորեն կկարողանան սպանել հայ մարդուն, տեսագրել և մնալ անպատիժ։ Ուղղակի փաստենք մեկ բան, խաղաղության խաչմերուկում հայ մարդը ընդամենը պետք է լինի զոհ, պետք է լինի մադաղացու, և պետք է նրան զոհաբերողը կամ նրան սպանողը մնա անպատիժ, ինչպես օրինակ տարեր առաջ Օսմանյան կայսրությունում էր, երբ հայերը, քրիստոնյաները առհասարակ նույնիսկ ձին ստելու իրավունք էլ չունեին, և նույնիսկ առանց տարածքի կառավարիչի թույլտվությամբ ամուսնանալու իրավունք էլ չունեին, ուղղակի այս պահին արձանագրենք և ահազանգենք, որ Փաշինյանի գոյության, Փաշինյանի կառավարման ընթացքում մեզ միմիայն նման նվաստացնող և մեզ միմիայն ոչնչացնող գործընթացներ են սպասվում։ Իսկ հայկական կողմը ինչ պետք է անի, եթե մենք նորմալ իշխանություն ենք։ Բնականաբար ինքը շատ արագ պետք է զբաղվեր տվյալ հանցագործին Հայաստան տեղափոխելու հարցով, կամ եթե նույնիսկ, ասենք, չգիտեմ, ռուսական կողմը արել էր կողմնակալ որոշակի գործողություններ, ինչին ես իսկապես կասկածում եմ, այս դեպքում արդեն պետք է արտգործնախարարության մագարտակով Տաթախազությունը իր հերթին կոնեպտի միջազգային բավականին մեծ աղմուկ բարձրացրել, որը
մենք ինչպես տեսնում ենք, ամբողջովին այսպես լուր տանում են առաջ ու արդեն 24 ժամը լրանում է դեպքից ու որևէ արձագանք մինչ այս պահը մենք ոչ արտգործնախարարությունից ենք լսել, ոչ դատախազությունից, ոչ քննչական կոմիտեից։ Այսինքն սա ամբողջովին խոսում է նրանց համաձայն լինելու, և սա խոսում է հանցավոր մասնակցության մասին։